Ուզում եք առաջինը դիտել մեր բոլոր թողարկումները, կիսաբաց լուսամուտները YouTube-ում միացեք մեր ալիքին սեղմելով այ այստեղ։ Իրա քույրն ու մայրը, ասենք, խելել են իմ երեխաներին իմ ձեռքից։ Չէին թույլատրում իրա Եհովայի վկաներից բացի իրանց տուն մարդ գնար գալ։ Ինքին սպառնում էին միլիցիա, այս կոմ, այն կոմ։ Ես գնում եմ մոյկից այդ տղուն կանչում եմ իմ տղուս անկողնու մեջ անկա։ Որ ինքը Իրանստանից դուրս էլ էր եկի, ասենք, ոնց որ կոպիտ ասած առիթից օգտվեցի։ Որ ինչ ուզում են իրենք լինեն, հացարցակ անփութությունը պատկան մամի կողմից ակներև է։ Պես էդքի խոսակցություն չի պարզապես։ Այդ երեխեքը անմիջականորեն վտանգի տակ են։ Ոտը ոտի։ Պատանես հալար, քանամա, ու տես չի ձևը։ Գալիքյան, լրիվ ուշտեղ է ստանում խոսակցը, որ ուշտեղ չի ասում։ Հետ եմ ուզում։ Դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից դարձ։